Ազգային ժողովի մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ եւ սիրելի քաղաքացիներ, այս օրերին ամենաանհանգստացնող հարցերից մեկը հենց օդի աղտոտվածության բարձր մակարդակն է, հատկապես Երևանում, եւ այս նախագիծը լավ առիթ է սրա մասին խոսելու համար, որովհետեւ էլեկտրական մեքենաները հենց այս խնդրի դեմ պայքարում լավ միջոց է, որովհետև մեքենաների արտանետումները հիմնական աղբյուրն են օդի աղտոտվածության համար, հատկապես քաղաքներում, որտեղ բեռնվածությունը շատ է փողոցների, մեքենաները շատ են ճանապարհներին եւ մեքենաները այդ հատկապես կանգնած ժամանակ վտանգավոր գազեր են արտանետում, ինչը էական աղտոտում է օդը։ Սակայն սիրելի քաղաքացիներ, բացի այս արտոնությունները, նաև շատ կարևոր է, որ մենք մեր մեքենաները, որոնք էլեկտրական չեն, վարենք օրինակ այդ կատալիզատորներով, որոնք մեծ մասամբ այդ խնդիրը կա, որ քաղաքացիները հանում են, վաճառում են կամ չեն ֆիլտրում, ինչը էլի շարունակում է աղտոտել օդը։ Շատ կարևոր է էլի օդի աղտոտվածության դեմ պայքարում չշարունակել այն տարածված արատավոր երևույթը, երբ խոտեր են կայրում, տերևներ են կայրում, հատկապես այս սեզոնին, այս օրերս էլ դեպի Վեդի էի գնում, այդ ճանապարհին նկատեցի ինչքան շատ է այդ այրվող խոտի քանակը, ինչը շատ էլի վտանգավոր օդ է արտանետում, գազեր են արտանետում, որը անգամ այդ մեկ անգամ շնչելը ազդում է մարդու առողջության վրա։ Կարևոր է պահպանել շինարարական նորմերը եւ օրինակ ցանցապատել շինարարության ժամանակ շինհրապարակը, այսինքն միայն պետության գործոնը չէ մաքուր օդը եւ մեր բոլորի ձեռքերում է նաեւ պահպանելը մաքուր օդը եւ խնդրում եմ նաեւ հետեւել բոլոր կանոններին, որպեսզի մեր քաղաքը շնչի։ Շնորհակալություն։